Այսօր հայտնի դարձավ, որ Միացյալ Նահանգների փոխնախագահը Երևան է գալիս տիկնոջ Ուշա Վենսի հետ։ Մեր տեղեկություններով նրանք Հայաստան այցի ընթացքում մնալու են Հայաստանի ամենաշքեղ Երևանի կենտրոնում գտնվող Ալեքսանդր հյուրանոցում։ Այս պահին այնտեղ նախապատրաստվում են դիմավորելու բարձրաստիճան հյուրին։ Ալեքսանդր հյուրանոցի մոտ աշխատում է իմ գործընկեր Նարեկ Խաչատրյանը։ Բարի օր, Նարեկ։ Բարև Էդիտա։ Ինչ է այս պահին կատարվում այդտեղ, որքան հասկանում եմ, անվտանգության աննախադեպ միջոցառումներ են ձեռնարկվել։ Էդիտա, այո, այստեղ այս պահին Ալեքսանդր հյուրանոցի տարածքում մեծաթիվ ոստիկանական ուժեր են կենտրոնացված, մասնավորապես ներքին գործերի նախարարության ոստիկանության գվարդիան է այստեղ, տասնյակ ստորաբաժանումներ, ինչպես նաև պարեկային ծառայողները։ Ոչ միայն ուժեղացված ծառայությունն է Աբովյան փողոցում, որտեղ հենց հյուրանոցի մուտքն է, այլև հարակից հատվածներում ևս, մասնավորապես Հյուսիսային պողոտայում և Աբովյան փողոցից դեպի Հանրապետության հրապարակ տանող ճանապարհին, ինչպես նաև Պուշկինի փողոցը դեպի Սախարովի հրապարակ տանող ճանապարհին։ Մենք ֆիքսել ենք նաև հյուրանոցի ներսում մեծաթիվ անվտանգության աշխատակիցների, ամենայն հավանականությամբ պետական պահպանության ծառայողներ են նրանք։